Սիրաբր եխել։ Երեք ենք եկել, լավ տպավորություններ ունեմ, հնարավոր է նաև մնամ։ Նյութ, սպետ հոչսլա։ Ամսի 5-ից եմ այստեղ, խոսքեր չունեմ, ես աշտարակ եմ հյուր եկել, սարեր ենք գնացել, իսկ այստեղ Հայաստանում ես այսպիսի վերաբերմունք ուրիշ ոչ մի տեղ չեմ տեսել։ Ես այստեղ հյուր եմ, բայց չվերթների հետ կապված պրոբլեմների պատճառով ստիպված պետք է շուտ վերադառնամ։ Սուբոտ պրիլիցել, նո, то есть второй день. Շաբաթորն ենք այստեղ եկել, արդեն 2 օր է ինչ Հայաստանում ենք։ Մենք առաջին անգամ չէ, որ Հայաստան ենք այցելում եւ Հայաստանով ճամփորդում։ Երևանը շատ գեղեցիկ եւ ինքնատիպ քաղաք է։ Այստեղ շատ ընկերասեր են, ցավոք դեռ թողնված գործեր կան։ Այդ իսկ պատճառով այստեղ ժամանակավորապես ենք։ Երևանը մի քաղաք է, ուր ցանկանում ես վերադառնալ։ Я тоже уже третий раз непосредственно в Ереване. Ես այստեղ արդեն 7 անգամն եմ։ Ինձ դուր է գալիս այստեղի ճարտարապետությունը։ Այստեղ զբոսնելը շատ հաճելի է։ Կասկադն է շատ դուր եկել, գեղեցիկ տեսարան է բացվում։ Ընդհանուր գեղեցիկ բնություն է։ Красиво, прежде всего, архитектура прикольная. Երեք եմ եկել, գեղեցիկ եւ անսովոր ճարտարապետությամբ քաղաք է, շատ ընկերասեր տպավորություն ունեմ։ Մենք երևի նաև գնանք Սևանը տեսնելու, ինչպես ստացվի։ Мы сегодня только приехали. Մենք այսօր ենք եկել, դեռ շրջում ենք։ 20 րոպե է ինչ օթանավակայանից եկել ենք, տպավորություններս դրական են։ Светлый город, просторный. Լուսավոր քաղաք է, վտակ, լավ եղանակ է այստեղ։ Ինչ որ ժամանակով դեռ Երևանում կլինենք, բայց մնալ Հայաստանում չենք պլանավորել։ Մենք այստեղ 7 օրն ենք, մաքուր եւ գեղեցիկ քաղաք է։ Լավ տպավորություններ ունենք։ Մի ամսով ենք այստեղ։ Только положительно, потому что Մենք դրական տպավորություններ ունեմ, քանի որ այստեղ այն բարեկամությունը իմ ընկերուհին հայ է։ Մեզ լավ եւ բարեկամաբար դիմավորեցին, լեռնաշխարհն է գեղեցիկ եւ մարդկային վերաբերմունքը։ Մենք եկեղեցում ենք եղել եւ Դիլիջանի արքելոցում։ Ցավոք մենք Բելարուսից ենք եկել եւ մենք չգիտենք թե երբ կավարտվեն ռազմական գործողությունները։ Այդ իսկ պատճառով մեկ շաբաթով երկարացրել ենք մեր այստեղ մնալու ժամկետը եւ հետո ինչպես ստացվի, կարող է եւս մեկ շաբաթ կամ մեկ ամիս էլ մնանք։